Չույն մեր շատ սիրելի YouTube-յան հետևորդներ, այսօր ձեզ կանենք Անահիտի ու Նոյի տան room tour-ը, գնացինք։ Տունը արտակնից այսենց մեծ է, մի քանի սենյականոց է, եկեք դրսից սկսենք։ Ո՞վ է բացատրելու։ Ես, Հայեշուկը։ Դավայ, գնացինք։ Ես մեր խոդնա, դե մի խոդնա։ Նոյի շորերն են։ Ես կանեմ, կասեմ։ Ասա դե։ Թող մի հատ Նոյի շորերը բացատրի։ Մասկա։ Yes, yes, Mike. Mhm. Mike. Can you tell me what you're doing? Do you want to tell me what you're doing? Yes. Mike. Mhm. Tati Mike. Mhm. Knelu Mike. Mhm. Shavar. Shavar. Knelu Mike. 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 Անցանք առաջ. Մտանք մեջը դու ես գալիս մեջը։ Գալիս եմ։ Էս ում տապիչք եք նա։ Էս Նոյնա, էս Իմնա, էս Ուրա ձեր տապիչկա եղունգը։ Չգիտեմ։ Կորցրել եք։ Նոյանը ընկելած Իվանի տակ տեսելա։ Ահա, Նոյնա չկա։ Լավ, եկեք սկսենք, դավաճի։ Լոբե լույս վառեմ, որ ձեր տանը կարողանամ նկարել։ Եվ այսպես ով է սկսում առաջինը բացատրել։ Ես, չէ, չէ, աչինգա ճում մեկից։ Հա, ցինգա ճում։ Ցինգա ճում։ Ցինգա ճում։ Չինգա ջունգ։ Անա էս քսի։ Так։ Արաք քանի որ հերախոսես նստում ա։ Ստեվ իմ բոբիկն ա խաղալիքը, ստեվ իմ բասիկն ա։ Ստեվ իմ բարձն ա էդի հեջ։ Հերախոսը։ Էս ինչ տենյակ ա։ Էդի հեջ, էդի հետո, էդի հետո։ Լավ։ Անհամբեր։ Ստեվ իմ վեշերն են։ Մորացել է։ Ստեվ իմ վեշերն են, որ բաներ սարքեմ ու ոչմ լիզուն քրինգ։ Բացում ենք ստեղ պատուհանում։ Ահա։ Հեսակասի բանից ինչ մասը։ Հետո հայլի համբերի համբերի։ Այստեղ շկաֆն է։ Ահա։ Այստեղ շկաֆն է, այստեղ իմ քնելու մայրը։ Ահա։ Այստեղ երբ որ մրսեմ հագնեմ, այստեղ ահա ձերքը ճարծեց, հետո։ Ահա։ Ինչ սենյակ։ Այստեղ կարասեսի բացես փակես։ Ահա։ Ձեր սենյակն է ցույց կտա գերիտասա։ Հա։ Ինչ ես ցիս չոս էր դալի։ Դավայթե։ Էս մասը կապ չունի։ Դի զուքան։ Շախմատ, որ Դանիելն է նվիրել։ Բարև դու Դանիելին մեկը նայում եք ես։ Բարև։ Ահա։ Եթե մեր ժամը նայում է, մեր ժամը բարև։ Մակրատ։ Ահա։ Եթե ի՞նչ։ Ահա։ Էջանիշ։ Էջանիշ։ Արցան։ Արցան։ Աղջիկ։ Պետր։ Պետր։ Եվ գրիչներ։ Ահա։ Գրիչներ չէ, մատիտներ, մարկերներ։ Իսկ սա ի՞նչ է։ Իրականն է։ Բարձ, ռախոս։ Նա ի՞նչն է։ Էլի Զուքարյանն է։ Նույն բաննա կուխնյան մալցի։ Արաք ցույց տու մի հատ բաննան, հետո որովհետև հերախոսս կնստի։ Սաներ Նոյինը։ Օճար հոնքերի։ Հոնքերի համար կիսեցեք։ Մամա նայեր։ Ջան։ Highlighter։ Highlighter։ Խալատ։ Այլան։ Տինդ։ Էլի տինդ։ Ես մասը ես մի գալ ասելա։ Ես իմ կուկեքն են։ Ահա։ Մամանանը վիճ։ Արագացրու, հոգնեցինք, դուր, անցանք առաջ։ Չէ բրծե։ Վայ։ Անա։ Ահա, այնտեղ լիք դուխիներ։ Ումյանա։ Ես հասկացա ինչ։ Եվ Վիկտորիա Սիկրետի դուխի։ Դուխի, իմ սիրած դուխինը։ Չա։ Չա։ Դվանը։ Նոյ ջան, օխ, անացնի դուք։ Խանոսն է ցույց տուր։ Այնչի մոցեր որ դի հոնը։ Բայ լագիչն է։ Խալի։ Խալի։ Հավանադրե։ Փապուկա։ Ահա։ Ապայման տրուսիկովա պետք։ Հետո։ Նստես միսը։ Հա։ Պան ստականչիկ։ Ահա։ Ստականչիկ։ Բրդեք կոֆե եմ դրել, հագացրեք։ Սառնարան։ Չեք տեսա ինչա մեջը, ոչ ինքնա տեսա, ոչ դու ես տեսա։ Դե հագացրու լո։ Ուզի ջան տեսա։ Ես իսկական ծառնան եմ ժողով։ Հա, սառրելո։ Ճիշտ է։ Էկա ջուր։ Էսի բաբշե է սառը։ Տեսեք, էսի շատ լավն է։ Ու մեկ է քան։ Էսի բանա, օրիգինալ բանա։ Ու լիքը։ Մարինեսա ու ընտիրությունն է մատնու ես ունի մի հատ Անյան։ Նույնն էլ ունի, էսի մնա բայց։ Չո ժողովուրդ, վերջ։ Ու մեկ էլ այնտեղ պլոնկա ունի։ Okay, so Մուրա զուքարնա։ Զուքարնա։ Ահա, okay։ Չէ կան ինձ, հա։ Okay, շատ լավ։ Շատ հաճելի էր ձեր տունը, կհակգանք մյուս անգամ չէին սպասում հաց սարքելու, ստեցյուն։ Թաղցած չէին սպասում գնանք։
Միջև էր նայեցիք ես երկսենյականոց բնակարանի ռումդուրը։ Ստեսցուն։ Չորս։ Սուկան լես սենյակ հաշվում։